Ծաղիկներ ձյանտակ հեռուստասերիալի նկարահանումներն արդեն ավարտվել են։ Դերասանները կիսվել են տեսանյութերով, թե ինչպես է անցել նկարահանումների վերջին օրը, նաև թե ինչպես են հրաժեշտ տալիս միմյանց դերասանները և ստեղծագործող անձնակազմը։ Միրոն, այ էս Միրոն միշտ սիրելու է լուբոյ Լուիզին, թե էս, թե էն, լուբոյ, կաժի։ Չոտ հաղակարակ Հոմեո ու Ջուլիետ եք խաղում էլի։ Ասը Հոմեո ու Ջուլիետը մենք ենք ենք։ Ես լավ եմ խաղացել, վերջինը լուրջ եմ ասում։ Ես կայ խաղացի։ Գիտես, մի դուբլով եմ խաղացել էր սաղերկու էջը։ Պրոստը ճանապարհն էր, որ չգիտենք որտեղ նկատենք։ Պրոմ ֆի սոն ճոն։ Լավ, անջատեք հերախոսները։ Զատո։ Ես ջահելի կտի, ես շատ պետք լսում ես։ Ասեմ ես ջահելի։ Այդ հովանավոր։ Ես երեքո։ Այ երեքներ փրծա։ Այ շատ առաջ հաջողություն։ Փրծա։ Իրան։ Ինքը Մսրյանն է։ Շարունակությունն է մեծնի։ Ուրեմն վերջին տեսարանս խաղալուց առաջ վերջին անգամ այս պրոյեկտում պետք է տանջեմ մեր ռեժիսորին Քաջայինին։ Մի հատ երկու խոսք ասա խնդրում եմ իմաստին։ Բարբաներ չասես։ Ասաց լույսը լավ է։ Ասա դե։ Ամեն ինչ լավ է։ Չէ, լավ է լինելու ինձ սիրիալի մասին մի ասա, է։ Իմասին ասա։ Հրաշք անձնավորություն։ Մի հրաշք։ Դերասանուհի։ Առողջ լինի։ Որպես դերասանուհի, կենաց չէ դերասան։ Ընտիր, ընտիր։ Կյանքը ուտում եմ իհարկե, բայց փոխադարձ, սա իմ կյանքն է ուտում, ինքը քջոն է։ Հրապարակից ամենք ինչ հակում ենք, ինքը հաստորեն էլ եմ ասում, որ հրապարակից նկարահանման չեմ կարող սթորի դնել, որովհետև մենք մատնում ենք այն, ինչ դուք պիտի չիմանաք։ Նորոսա, Լարիսսա, ոտքը ցավում է։ Մենք ինչ հակում ենք, ինքը բանց պետ նաձորը կանտրոլը անցնում ենք, խանայի տնայի, սուրջա դրել մեզ։ Մնաց նախա վերջի տեսարանը, բավականին մեծ, մենք միասին ենք խաղալու։ Այս սեցի մովադիմ չլավի է կամ… Նավ է մալադոյ չլավ է կեզ ուշտա։ Ժիզնի պրիկրասնը բուծիտ ունաս։ Շտուկա։